Զղջումի ուրեմն երկրորդ բարբերության կամ բունին պիտի անցնեմ, նախ կրապարով կուզեմ կարդալ, և հետո աշխարհը բարի կթարգմանեմ, և պիտի ծառանամ ամեն մեկ մեղքին վրա, առանցին։ Կրապարյան բնակիրը հետևյանն է, գսե, «Մեղա հոգվովս և զորությամբ սորա, մտոքս և շարժմամբ սորա, մարմնովս և հսկայությամբ սորա, մեղա զորությամբ հոգվույս», և գսկսի մեղքերը, «Խորամանգությամբ առաջին, երկրորդը անսկամությամբ, երրորդը հանդգնությամբ, չորրորդը երկչոտությամբ, հինգերորդը շրայլությամբ, վեցերորդը ժլադությամբ, յոթերորդը զեղխությամբ, ութերորդը անիրավությամբ, իներորդը չարահավանությամբ, տասերորդը հուսահատությամբ, տասնմեկերորդը թերամդությամբ, մեղա Աստուծո, և հետո ժողովուրդը կամ անձը կգրտնե ասելով մեղա Աստուծո, և հոգևորականը գսի Աստված թողություն շնորհեսե։ Աշխարհապարին մեջ հետևաբար գլա մեղանչեցի թե հոգիովս և անոր ծգտումներով, թե մտքովս և անոր քրքիներովը, և թե մարմովս սկարակներովս, և գսկսի մեղանչեցի հոգեկան ծգտումներովս, առաջին մեղքը ուրեմն գերտա խորամանգության վրա, հոգեկան որպես մեղք և անդեսանելի, աչքով չի տեսնվիր։ Շատ հաջախ մենք կկործազենք խորամանգ փարը, խորամանգ մարդ է, աղվեսի կրմանի։ Խորամանգ մարդը ամեն բանի առաջ գեղձ մարդ է, կգեղձ է։ Խորամանգ մարդը խապող մարդ է, կխապե։ Խորամանգ մարդը նաև գիտակցապար ուրիշին սխալի առաջնորդ է, կմոլորեցն է, վնաս բերելու համար։ Ուրեմն ինչպես որ ովևէ մեկ արվեստը, օրինակ համար նկարչություն, մեկը մասնակետ կլա նկարելու համար պաստարի վրա, մյուսը քանդակագործության մեջ, մյուսը երաժշտության մեջ, այնպես էլ խորամանգությունը արվեստը է, չարը ստեղծելու և հնարելու, և այդ չարը կսկսի, երբ որ մենք սկսենք խապել և սկսենք գեղձել, և մենք մեր մտքին մեջ, երբ որ խորամանգություն ունենք, մեր մտքին մեջը գծածկենք կաղապարը, և այլ ճանապարներով ուզենք հաստիլ մեր նյութին։ Հատոր համար շատ հետաքրքրական է, հոգեկան մեղքերու մեջ առաջինը տրած է խորամանգությունը, և Աստվածաշունչ Մատյանը, եթե թղթադեք էջերը, առաջին մեղքը խորամանգությունն էր։ Նայեցեք, օծը ինչ էր, խորամանգությամբ խապեց Եվային մարդուն։ Եվ խորամանգությունը, այլ խոսքով ուրիշ բան չի, եթե ոչ ուղիղը մոռնալ և ոչ ուղիղ ճանապարով հաստիլ։ Եվ կյանքի մեջը մենք բոլորս ալ քիչ թե շատ այս մեղքին մեջ ենք։ Շատ հաջախ մենք խորամանգություն կկատարենք, երբեմն գիտությամբ և երբեմն անգիտությամբ։ Եվ թրախտի պատմությունը, եթե ընդհանուր գարգինը մեծցնենք, ամեն մեկ անձի պատմությունն է, և ամեն օր գտնվող պատմությունն է։ Թրախտին մեջ մեկ անգամ կատարվեցավ այդ պատմությունը, և Աստվածաշունչի մեջ մեկ անգամ գրված է, բայց կյանքի մեջ միշտ ներկա է, և ամեն օր կգտնվի։ Երբեմն մենք խորամանգություն կունենանք, կամ երբեմն մեզի մարդիկ խորամանգություն կունեն։ Եվ հաջախ Հիսուսին չրավ, գեղց խորամանգ փարիսեցտերուն կնատատեց։ Ղուկասու ավետարանի մեջ հատված մգա 20-րդ գլուխ, 23-րդ համարը, նայեցեք ինչ կսե։ Ուրեմն խորամանգապար Հիսուսի մոտեցան փարիսեցիները և ուզեցին իրեն նախքով կհյուսել, և վերջավորության պետք է գայսրին դուրդ տալ, թե Աստուծո պետք է տալ, որտև Հիսուս ինչ պատասխանդակ դար հագարակը պիտի ասեին, որտև խորամանգությամբ եկած էին։ Եվ հոն էր, որ
Քրիստոս իրենց խորամանկությունը գիտցավ, սա որ գայսին բաժինը գայսին տվեք եւ Աստծո բաժինը Աստծո տվեք։ Բայց հաջող մենք մեր ցանկի մեջը մեր միտքերը, մեր խորհուրդները, մեր կաղապարները ճիշտ փարիսեցիներուն պես է։ Միշտ կսիրենք վնասել, վնաստալ։ Հետևաբար այս մեղքը առաջինն է, որ մենք հրապարով գարտացած ադենից երբեմն չենք անդրադառնալ, պետք է անդրադառնանք, որ այս մեղքը ինչ ավերներ կգործե մարդկային կյանքի մեջ։